Հայկական զույգքան հրապետությունների բժշկական կենտրոնների միջև համագործակցությունը տարիների պատմություն ունի։ Այն իրականացվում է Արցախի Հանրապետության առողջապահության նախկին նախարար Հարություն Քուշկյանի հովանավորությամբ եւ հորդորով։ Պրոֆեսոր Քուշկյանի կողմից ժամանակին մի կարգախոս կար եւ հիմա մինչեւ օրս այդ կարգախոսը կա, որ Արցախցին պետք է բուժվի Արցախում, եւ այդ կարգախոսի շրջանակներում մենք միշտ խորհրդակցում ենք մեր Արցախի բժիշկների հետ, միշտ քննարկում ենք հիվանդների վիճակը եւ վիրահատությունների անելու ձևերը, եւ տարեց տարի որակապես շատ է բարձանում Արցախի առողջապահության որակը, եւ ես վստահ եմ, որ այդ կարգախոսի շրջանակներում շատ արցախցիներ հիմա կարողանում են բուժում ստանան Արցախում, որովհետեւ ունեն շատ հագեցված հիվանդանոց եւ ունեն շատ պատրաստված բանիմաց բժիշկներ։ Այս անգամ էլ հմուտ բժիշկների մեծ խումբ է եկել՝ սրտաբան, վնասկաբան, օրթոպեդ, նյարդաբան, ռևմատոլոգ, անոթաբան։ Բոլորն էլ ընդգծում են, հիվանդանոցն ունի լիարժեք պայմաններ եւ ապահոված է գրագետ մասնագետներով ու անհրաժեշտ ծարքավորումներով։ Արիթմոլոգիական ծառայության ղեկավար Միհրան Մարտիրոսյանը երկրորդ անգամ է հանրապետական բժշկական կենտրոնում։ Ասում է, առաջին այցի ընթացքում հետազոտվել է ավելի քան 100 քաղաքացի, երկու օրվա ընթացքում կատարվել է 4 բարդ վիրահատություն՝ էնդոպրոթեզավորում։ Հիվանդների մի մասը դա այն հիվանդներն են, որոնց մենք վիրահատել ենք Երևանում, Երևանի բժշկական կենտրոնում կամ ստուգել ենք, եւ լավա, որ այս այցի շնորհիվ այդ մարդիկ էլ կարիք չունեն գան հասնեն Երևան, մենք տեղում այդ նույն ամեն ինչը կարող ենք անել։ Եվ հիվանդների մյուս խումբը դա այն հիվանդներն են, ովքեր ունեն նեղ մասնագետի խորհրդատվություն, ճիշտ է, տեղում շատ բարձրակարգ բժշկական օգնություն է ցուցաբերում, ես դա կարող եմ փաստել, որ Արցախում սրտաբանները բոլորը բարձր կվալիֆիկացիա ունեն, ես շատ փայլուն մասնագետներ են իսկապես, բայց ինչ վերաբերում այդ նեղ մասնագիտության, արդեն արիթմոլոգիային կամ ինչ-որ փոքր միջամտություններին, այդտեղ արդեն անհրաժեշտություն է լինում մասնագետի հետ խորհրդակցելուն, եւ այդ ամենը մենք այստեղ ենք անում, եւ հիվանդը կարիք չունի Երևան հասնելու։ Հնոսել ենք, որ բժիշկները եկել են, շատ լավ որ եկել են, գնալ գալն էլ դժվար։ Ալերգոլոգ Սաթենիկ Բախչինյանը նույնպես մեծ թվով հիվանդների է ընդունել։ Ալերգիկ հիվանդությունները սեզոնային բնույթ են կրում եւ դրանք ակտիվանում են հատկապես գարնանը։ Բժիշկ Բախչինյանը հերքում է այն տեսակետը, թե ալերգիաները չեն բուժվում։ Ասում է, նրանք, ովքեր համառ են եւ հետեւողականորեն փուլային բուժումներ են անցնում, հաղթահարում են հիվանդությունը։ Հիմնականում լինում է սեզոնային ալերգիկ ռինիտները, ատոպիկ դերմատիտներ, ատոպիկ բրոնխիալ ասթմա, ինչպես նաև ինսեկտ ալերգիաներ, եղինջացան, կվինկեի այտուցներ, ինչպես միշտ, ուղղակի գարնանը եւ ամռանը ավելի շատանում են ալերգիկ հիվանդների թիվը։ Հիվանդների ընդունելության եւ խորհրդատվություններին զուգահեռ անհրաժեշտության դեպքում նաեւ տեղի մասնագետների հետ համատեղ արվում են վիրահատություններ, օրինակ կատարվել է երիկամների երկողմանի ստենդավորում։ Գալիս են կանայք ստորին միզուղիների բորբոքային խնդիրներով, տղամարդիկ են գալիս ադենոմաների կապակցությամբ, դեղորայքը նշանակվում է, ինչ հետազոտություն պետք է բոլորին նշանակվում է։ Կատարում ենք կոնսուլտացիաներ, այսօր նաև մի վիրահատության մասնակցեցինք, հիվանդին երկկողմանի ստենտավորում կատարվեց։ Բաց դռների օր ծրագրով նման այցելությունները շարունակական են լինելու։ Գոհար Ռուստամյան, Մերժան Մարտիրոսյան, օր